իմ նախնիները վանեցիներ են, ես վանեցու հետնորդ եմ, ուրեմն հայրական կողմս մի մասը վանեցիներ են, տատիկը, Գառնիկ պապս պոլսահայ է, իմիջայլոց Գառնիկ պապս Անդրանիկ Օզանյանի բարեկամն է, հորեղբորդ թոռներ են եղել իմ պապիկը եւ Անդրանիկ Օզանյանը, դրա մասին շատ քչերը գիտեն, իսկ ես մեկ տատիկ եմ ընդհանրապես տեսել, որովհետեւ երկու պապիկներս եւ մեկ տատիկս, իմ Գառնիկ պապը, Մարիամ տատը եւ Եղազար պապը, երբ որ ես ծնվել եմ, նրանք չեն եղել։ Ես տեսել եմ միայն այն տատիկիս, որը շատ լրակյաց էր, երբ որ հարցեր էի տալիս, հոգոց էր հանում, ասում էր «Հեյ վախ», ու էլ ոչինչ չէր ասում, բայց այդ մի «Հեյ վախի» մեջ այնքան բան կար արդեն, որ ես զգում էի, որ նա կամ չի ուզում խոսել, դա նրան ցավ է պատճառում, գրկում էր ու ընդամենը լռում էր։ Ու մի հետաքրքիր բան էլ ձեզ ասեմ, ինձ համար որպես երգչուհի կան երգեր, որոնք պետք է երգել քթի տակ մռմռալով, «Դլեյաման», «Քելելաո», «Կրունկ», դրանք որպես երգ չեմ կարողանում ընկալել և երգել ձայնով, եթե «Քելելաո», ուրեմն «Քելելաո», «Քելերը թանք մարերգիր», այդ ամբողջ ցավը, այդ եղերն է, որը ես չեմ ապրել, այդ հիշողություններով, տատիկների, պապիկների պատմածներով, կարդացած գրքերով և գուցե իսկապես արյան կանչով, չգիտեմ, մտածողությամբ բերում է նրան, որ ես կարողանում եմ այս փոքրիկ հատվածի մեջ այդ ցավը զգալ, ապրել, որտև այդ ցեղասպանության եղերնի գիտակցությունը գիտակցորեն և անգիտակցորեն բոլորիս մեջ ապրում է։ Եղին մեջ կան երկու տարբեր ծայրահեղ բաներ, կա և զգացողություն, չէի ուզենա, բայց ինչ որտեղ նեղացած և խեղճացած լինելու, և կա դրա հակառակ ծայրահեղ մի բան, վրեժով, ցասումով լեցուն հայ, իմ նախնիները տեսել են եղերն, ցեղասպանություն, և այդ նեղացած լինելը, մի քիչ խեղճացած լինելը այն պատճառով է, որ դա չի ընդունվում ամբողջապես, որը բերում է հակառակ կողմի վրեժի և ցասման։